Սիրելի հայրենակիցներ, բարև ձեզ, ինչպես ազդարարել էի վաղորոք, այսօր տեղի ունեցավ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի այցի կապակցությամբ բանակցություններ իր հայաստանցի այս պահի դերությամբ գործընկեր Արարատ Միրզոյանի հետ և այդ բանակցություններից հետո հնչեցին գնահատականներ, հարցերի պատասխաններ, որոնց առնչությամբ ուզում եմ այսօր հրավիրել ձեր ուշադրությունը և միասին քննարկենք մի շարք հանգամանքներ, ինչպես տեսակ, այս եթերը վերնագրել եմ Օմեգայի, այսինքն Արարատ Միրզոյանի թշվառությունը, ստերը, պլյուս լիքը հարցեր. Սկսենք հերթով, հենց ժամանակագրական առումով ինչպես որ գնացել է ասուլիսը, եկեք հերթով քննարկենք, թե ինչ է ասվել, ինչ խնդիրներ ենք տեսնում, ինչ մտահոգություններ կան, ինչ ստեր են հնչել և ինչ պետք է անել. Նախ և առաջ ամբողջ ասուլիսի ընթացքում կարմիր թելով անցնում էր Հայաստանի արտգործնախարարի պաշտոնը զբաղեցնող մարդու անթաքույց քծնանքը իր ռուս գործընկերոջը. Նորից կրկնեմ, անթաքույց քծնանքը, որը պետք չէ շփոթել արժանապատիվ ընկերության, արժանապատիվ դաշնակցության կամ արժանապատիվ գործընկերության հետ. Անթաքույց քծնանքը, որը առնվազն երկու ապացույց ձեզ բերեն, ինչու եմ ասում քծնանքը, որովհետև այդ ջերմ չակերտավոր խոսքերը միակողմանի էին, այդ ջերմ անհատական վերաբերմունքը Արարատ Միրզոյանի կողմից Լավրովի նկատմամբ միակողմանի էր, գիտեք դիվանագիտությունը նաև մանրուքների, ժեստերի, բարերի արվեստ է և եկեք հասկանանք, հապացուցեմ ձեզ, որ Արարատ Միրզոյանը քծնում էր Լավրովին, ու այդ ամենը շատ տհաճեր դիտել կողքից, որովհետև արժանապատիվ ընկերություն չէր։ Արարատ Միրզոյանը Լավրովին դիմեց լավ բարեկամ, իմ լավ բարեկամ բարակապակցությամբ, ինչը անում են արտգործնախարարները իրար հետ, երբ որ իրոք ունենում են անձնական հարաբերությունների վստահության պաշար և իրենց թույլ են տալիս նաև աշխատանքի մեջ դիմել այդպես լավ բարեկամ, բայց դա արվում է, ժողովուրդ ջան, երկու կողմից, այսինքն եթե այդպիսի հարաբերություններ կան, ապա այդ հարաբերությունները ամրագրվում են, ֆիքսվում են երկու նախարարների փոխադարձ ռևերանսներով, փոխադարձ ջերմությամբ, այնինչ ակնհայտ էր, որ իմ լավ բարեկամ արտահայտությունը Սերգեյ Լավրովի նկատմամբ օգտագործող Արարատ Միրզոյանը չստացավ պատասխան ժեստը և այդպիսի գնահատական Լավրովի կողմից դեպի Միրզոյան չհնչեց, դե բնականը ես շատ հիասթափվեի ռուս արտգործնախարարից, եթե նա Արարատի նման էակին համարել իր լավ բարեկամ մարդկային իմաստով, աշխատանքային պարզե, որ աշխատում են։ Քծնանքի մյուս երկրորդ ապացույցը այն է, որ տեսեք, այս տարի այո նշում ենք հայ-ռուսական դիվանագիտական հարաբերությունների 30-ամյակը, տեսեք, ես ինչ բառ օգտագործեցի, նշում ենք, ռուսերեն դա կոչվում է ատմիչայեն, նշում ենք, Արարատ Միրզոյանի ցանկությունը այդքան մեծ էր անպատեհ ձևի հաջողանալու իր ռուսաստանցի գործընկերոջը, որ նա գրված տեքստով, ասեց տոնում ենք, պրազնույն, այսքան տոնում ենք, պրազնույն, թե նշում ենք ատմիչային։ Սա նույնպես դիվանագիտական մանրուք է, որը ցույց է տալիս հայաստանյան կողմը ներկայացնող ոհմակի ներկայացչի ոչ այդքան արժանապատիվ և սապոն, այսպես մի անգամից ասեմ վիճակը, որովհետև ռուսաստանցի իր գործընկերը շատ ավելի ճիշտ էր դիվանագիտական լեզվով, նման հոբելյանների դեպքում չեն ասում պրազնույն, այդ շատ մեծ բան պետք է լինի, որ պրազնույն, ասում են ատմիչայեն, ինչպես և անվանեց այս տարին, հոբելյանական տարին, հայ-ռուսական դիվանագիտական հարաբերությունների հաստատման, հոբելյանական տարին անվանեց Սերգեյ Լավրով, այսինքն երկու դիվանագիտական մարդուկ ձեր ուշադրությունը հրավիրում եմ, միակողմանի սապոն Արարատ Միրզոյանի կողմից և տենց դիստանցիա Սերգեյ Լավրովի կողմից, անձնական դիստանցիա։ Նորից կրկնեմ, հերթական անգամ
Հայաստանը ներկայացնող մարդիկ, նորից կենսաբանական իմաստով մարդիկ, Նիկոլը կլինի, Արադ Միրզոյանը կլինի, Ալեն Սիմոնյանը կլինի, Արմեն Գրիգորյանը կլինի, հերթական անգամ խուսափեցին, անգամ Երևանում, անգամ ռազմավարական դաշնակցի հետ հարաբերությունների ժամանակ, պաշտոնական շփման ժամանակ, խոսել Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի մասին. Մաքսիմումը, ինչ արտաբերվեց Արարատի շուրթերից, դա Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգության, այլ իրավունքների եւ Արցախի կարգավիճակի մասին, այսպես ասած, խղճուկ բանաձևումն էր, որը բնական է, պատահական չի. Ես ասեմ ձեզ, կրկնեմ ու պապացուցեմ, որ նրանք ոչ թե վախենում են ասեն Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունք, այլ նրանք այդպիսի իրավունք անձամբ չեն ճանաչում, նրանք չեն ուզում ասել այդ բանը, նրանց համար դա ավելորդություն է, նրանք դա արժեք չեն համարում. Ներեցեք, բանակցային գործընթացի ողջ ընթացքում հետ պատերազմյան դա չի եղել իրենց առաջնահերթությունը, հատկապես խորհրդանական ընտրություններից հետո. Մինչև խորհրդանական ընտրություններ արտահերթ ձեզ լոլոներ, ֆրսնոցիներ, մանիպուլյացիաներ անելու համար Նիկոլ անգամ դեօկուպացիա էր խոսում Ադրուտի և Շուշի, այնքան որ խափի ձեզ, որ Արցախի արծով ինքը պրավալ տված դիվանագիտությունից ու պատերազմից հետո դեռ ինչ-որ ազգային բաներ է փորձելու անել, այն ինչ խորհրդանական ընտրություններից հետո անմիջապես այդ ամեն ինչը վերացավ նաև ազգերի ինքնորոշման իրավունքի մասին դրույթ. Արադ Միրզոյանը մաքսիմում բառը, որ ասեց, կարգավիճակ հասկացությունը, իսկ կարգավիճակ հասկացությունը դա շատ լղոզված բան է, 100 անգամ խոսել ենք, բացատրել են ձեզ, որ դա կարա լինի տենց ժեկի կարգավիճակից, փոխաբերական իմաստով, ինչ-որ մշակութային ինքնավարությունից, մինչև ոչ մի բան, բայց այդ ամենը բացառապես Ադրբեջանի կազմում, այսինքն, քանի որ նրանք չեն խոսում ժողովրդի ինքնորոշման իրավունքի մասին, հետեւաբար, երբ որ պրոստը ասում են կարգավիճակ, այդ կարգավիճակի ընկալումները և մարմնավորումը, կապիտալիզացիան դառնում է բացառապես Ադրբեջանի կազմում դիտարկվող հեռանկար, և սա միակ ապացույցս չէ, էլի քիչ հետո մենք դրա մասին կխոսենք, որովհետև շատ կարևոր պրոցես ուզում եմ ձեզ բացատրել այս ամենի չի վերջում. Հաջորդը, Արադ Միրզոյանը խոսում էր ադրբեջանական ագրեսիայի մասին, ռետորաբանության, ոչ, ամենք այդ բոլորս գիտենք, հա տեսել ենք, հայկական դիվանագիտական կողմից 44-օրյա պատերազմից հետո ոչ մի քայլ, ոչ մի պաշտոնական քայլ չի ձեռնարկվել, սա ասում եմ ամենայն պատասխանատվությամբ ինձ հասանելի փաստաթղթերի հիման վրա, որով հայկական կողմը պատերազմից հետո կփորձեր միջազգային պատժիչ լծակներ առնվազն քաղաքական բնույթի ինստիտուցիոնալ հայտարարություններ ստանալ աշխարհից ադրբեջանական, իսկ իրականում թուրք-ադրբեջանական ագրեսիայի մասին. Նիկոլ Փաշինյանը 44-օրյա պատերազմից հետո ավելի շատ և բացառապես զբաղվել է սեփական իշխանության վերարտադրությամբ, քան այդ պատերազմի ափաշկյարա, ակնհայտ մեղավոր Ադրբեջան-Թուրքիային պատասխանատվության կանչելու գործողություններով. Դա կարելի էր անել ու պետք էր անել միջազգային հանրության ինստիտուտները, լծակները, միջազգային իրավունքը օգտագործելով, նա ոչինչ չի արել, մատը մատին չեն խփել, նրանք մեր բոլորի անունից ներել են ադրբեջանական ագրեսիան, ադրբեջանա-թուրքական ագրեսիան ներել են, այն դեպքում, երբ որ գլուխ չգովամ, մեր կուսակցությունը անմիջապես դրանից հետո, պատերազմի ավարտից հետո, եվրոպական իշխող կուսակցությունից, եվրոպական ժողովրդական կուսակցությունից ստացավ գնահատական, որի վրա մենք ենք աշխատել, որ պետք է գործադրել Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեաժողովի մեխանիզմները ագրեսիան, վերջին պատերազմի հանգամանքները ուսումնասիրելու և մեղավորներին պարջելու համար։ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովը, ԵԽԽՎ-ն, այդպիսի լիազորություններ ունի, գործադրել է ռուս-վրացական պատերազմի ժամանակ, մենք դա գիտենք, օգտվել ենք եվրոպական քաղաքական շրջանակներում Հայաստանի շահից բխող այս քայլը բրդել ենք, հասել ենք,
Եվ եթե նորմալ իշխանություն ունենայինք, այս աշխատանքի մեջ նրանք առաջ կգնային։ Իսկ ստացվեց, որ մեր աշխատանքը տենց յետին մնաց, այդ արդյունքը ոչ մեկին պետք չէր, ու հիմա, երբ որ Արարատ Միրզոյանը խոսում է ադրբեջանական ագրեսիայի մասին, ու խաշած հավիտի ծաղն է գալիս, որովհետև Հայաստանի իշխանությունները պատերազմից հետո խորհրդանական ընտրությունից առաջ, թե հետո ոչ մի ինստիտուցիոնալ քայլ չեն ձեռնարկել վերջին 44-օրյա պատերազմի մեղավոր, ակնհայտ մեղավոր Ադրբեջանին կարգի հրավիրելու համար միջազգային հնարավորություններով, ինստիտուտներով և լծակներով, նրանք, որ ասում ենք պատերազմը նաև դիտավորյալ էր նաև այն պատճառով, թե պետք այլ փաստարկներ, ինֆորմացիա կա միջև այս փաստարկին հասնելը, նաև այն պատճառով, որ մարդասպանին չկանչեցին պատասխանատվության, մի տումնավոր չկանչեցին, ուստի Արարատ Միրզոյանի այս ադրբեջանական ագրեսիա արտահայտությունը դիտարկեք բացառապես մեր նման, ձեր նման, հայ ժողովրդի նման միամիտ մարդկանց մոլորեցնելու հերթական փորձ։ Հաջորդը, ուրեմն Արարատը խոսում էր նաև այն մասին, որ նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությամբ պայմանավորված, արձանագրված գերիների վերադարձը չի կատարվել։ Դե հիմա խոստանում եմ ձեզ մաքսիմալ վերլուծական լինել, որևէ էմոցիոնալ կամ հայոյանք հիշեցնող բառապաշարջ օգտագործել, մնանք բացառապես քաղաքական անալիզի դաշտում, բայց ոնց էստեղ մի երեք հատ կետ ու տու չասես, որովհետև նոյեմբերի 9-ից հետո անցել է 1.5 տարի, Հայաստանի իշխանությունները բոլոր ուղություններով Ադրբեջանի հետ սկսել են պրոցեսներ, դելիմիտացիա, դեմարկացիա, ապաշրջափակում 3+3 և այլն, առանց գոնե այս նախապայմանը, որը թղթով գրած պարտավորությունը Ադրբեջանի համար, ադրբեջանցիների դեմը դնելու։ Եկեք Նիկոլ Փաշինյանի իշխանությունը 1.5 տարի ընթացքում անում է ամեն ինչ, որպեսզի մեր տղաները, իրենք պաշտոնապես 39 թիվ են ասում, իրավապաշտպանները ասում են 120 հոգի մոտավորապես, այսինքն ոտի վրա Նիկոլը 80 տղու ճակատագիր իր վրից գցում է ու ոտքի վրա է դա անում։ Հայ ռազմագերիների խնդրով 1.5 տարի է Նիկոլը ունենալով բոլոր հնարավորությունները նախապայմաններ դնելու Ադրբեջանի առջև միջնորդների մոտ, Բրյուսելը կլինի, Մոսկվան կլինի, 3+3-ը կլինի, ասելու, որ ուզում եք պրոցես, տղեկին ազատեք, այդ պրոցեսի մեջ քննարկենք ոնց ենք մտնում։ Հնա ուներ 4 հնարավորություն, 4 ժողովուրդ, այս միջազգային անցուդարձի մեջ ուներ 4 հնարավորություն, դա որպես նախապայման, որ Ադրբեջանը պարտավոր էր կատարել նոյեմբերի 9-ով առաջ մղելու համար։ Հնարավորություն համար 1. դելիմիտացիայի, դեմարկացիայի պրոցեսի մեջ այդ դնելը որպես նախապայման։ Հնարավորություն համար 2. կոմունիկացիաների ապաշրջափակման եռակողմ հանձնաժողովի մեջ դա որպես նախապայման դնելը։ Հնարավորություն համար 3. այդ 3+3 ձևաչափը, որ կա, այդտեղ մասնակցության նախապայման դնելը, հնարավորություն համար 4, երբ որ Ադրբեջանը տվեց 5 կետ իր պայմանները, բանակցությունների և Հայաստանը ներկայացնող ոչնչությունները, ինչ որ 6 կետանոց խայտառակ խիարություն գրեցին, անգամ այստեղ այս խիարության մեջ, այս ոչնչության մեջ, որ ոչ մի բանը շարադրություն էր, չկար ռազմագերիների ազատ արձակման խնդիրը դրած։ Այդ 4 ինստիտուցիոնալ հնարավորություն։ Էլ չեմ ասում այն մասին, որ տղերք, բա Միշելի հետ գնացել եք Բրյուսել, հանդիպել եք, քե Միշելին ասում, որովհետև տենց բաները չոգևորվեն, անկապ ձվի մեջ մաս որոնողները, Միշելի հետ հանդիպումից հետո առաջ եղել է 3 հանդիպում եռակողմ, Միշելի հետ Բրյուսելում 3 հանդիպում եղել, առաջ հանդիպումից հետո ռազմագերիների ինչ որ քանակ Ադրբեջանը տենց բաց թողեց, երկրորդ հանդիպումից հետո և 3-րդ հանդիպումից հետո այդպիսի բաներ չեղան։ Բայց եթե դուք գնում եք Բրյուսել,
Անդեղ եվրոպացիների հետ ինչու բանեք, բանակցություն պայմանավորվում։ Քեմ ասում Բրյուսել, Մոսկվայից հետո այդպիսի բաներ չեն եղել, դա Բրյուսելի հետ է շահկապված եղել։ Ես ամենայն դեպս ռուսական միջնորդությամբ, խաղաղապահների միջնորդությամբ ազատ արձակումներ հիշում եմ, բայց շահկապվածություն եռակողմ հանդիպումների հետ չեմ ֆիքսել։ Բրյուսելում ֆիքսել եմ, բայց երկու հանդիպում գնացիկ։ Բա Ադրբեջանը անգամ այդտեղ լայախ չի անում, լավ ձեր խաթր չէ, Եվրոմիության խաթեր մարդ թողին էլ տղերքից։ Ու դուք ուզում եք, որ Հայաստանը ներկայացնող մարդիկ, ժողովուրդ ջան, հարգանքի արժանանան, երբ որ ամբողջ աշխարհը կանչում է նրանց, օգտագործում է ոնց ուզում է ու ճամփույա դնում, անգամ գոնե այն պրիմիտիվ բաները, որ մեր ժողովրդին պետք են, պրիմիտիվ քաղաքական իմաստով, հետո ամեն մի նման պատմություն անձնական ողբերգություն ա ու ազգային ողբերգություն ա, բայց աշխարհը քաղաքական իմաստով փոքր արծա, դրա համար եմ ասում, պարզունակ պրիմիտիվ պատմում, հարցերին չեն կարող առաջ գնալ։ Սա Արադ Միրզյանի ներածական խոսքի մասին։ Հետո սկսվեց Լավրովի խոսքը, լսեցինք բոլորս, այդտեղ ես մի հատ կարևոր հարց ունեմ։ Լորդ, հիշում եք Բրյուսելյան հանդիպումից հետո, երբ որ ընդդիմությունը մասնավորապես ես, շատ հիմնավորված եւ բուռն ձևով արձագանքեցինք այդ հայտարարությանը Շառլ Միշելի անունից արված, որը փաստացի երակողմ հայտարարություն էր, ոչ մեկին զգլուխ չարթուկի, դա ոչ մի կողմ այլ հայտարարություն չարեց, ասում էինք Լեռնային Ղարաբաղ եզրույթը հայկական կողմը համաձայնել է, որ աշխարհը չօգտագործի առնվազն այդ պահին Եվրոպական Միությունը, ասում էինք, չէ՞ որ Միշելը ասում է Ղարաբաղ հայկական էթնիկ ծագման Ղարաբաղի բնակչություն, Ղարաբաղ, ոչ թե Լեռնային Ղարաբաղ, դա Ղարաբաղ բառը հիշեցնեմ ձեզ, հիմա ադրբեջանական թեզն ա, որ ասում ա Լեռնային Ղարաբաղ պրծավ չկա, Լեռնային Ղարաբաղի պրոբլեմ չկա, Լեռնային Ղարաբաղ չկա, Ադրբեջանը կարողացավ հայկական կողմի իմպոտենտության, թուլության, դավաճանության, դիտավորության շնորհիվ հասնել նրան, որ քիչա Բրյուսելում Շառլ Միշելը օգտագործեց Ղարաբաղ եզրույթը, Լավրովը իր խոսքի մեջ եւ հարց ու պատասխանի մեջ ոչ մի տեղ չասաց Լեռնային Ղարաբաղ, առհասարակ չխոսեց, Ղարաբաղել չասեց, ասաց Լեռնային Ղարաբաղել չասաց, Ղարաբաղել չասաց, առհասարակ չի հիշատակվել Լեռնային Ղարաբաղը որևէ կերպ Ռուսաստանի արգոստնախարարության բառամթերքում, այդ նշանակում է հայկական կողմը Բրյուսելում այդ համաձայնությունը Շառլ Միշելին տալուց հետո տվել է լեգիտիմ առիթ մնացած բոլոր միջազգային խաղացողներին Լեռնային Ղարաբաղ բառակապակցությունը, տերմինը միավորը չօգտագործել, միավորի վրա հղում չանել։ Լավրով ասում են ռեգիոն, տարածաշրջան, ռեգիոն, ռեգիոն եւ այլն, այդքան բան։ Այսինքն Նիկոլ Փաշինյանի ապիկար հակազգային քաղաքականության հետևանքով անգամ Լեռնային Ղարաբաղ հասկացությունը, որ 88 թվականից մտած է միջազգային քաղաքականության մեջ որպես տերմին, Լեռնային Ղարաբաղի խնդիր, հիմնախնդիր, Լեռնային Ղարաբաղ դուրս է եկել, այս երկրորդ դեպքն է, որ ընդհանրապես չկա։ Շառլ Միշելը օգտագործեց ադրբեջանական եզրույթը, Լավրովը ընդհանրապես ոչ մի եզրույթ չօգտագործեց, որովհետև Նիկոլը դա թույլ տվեց դեռևս Բրյուսելում, ֆիքսեք դա։ Հաջորդ հարցը, ինքը երկար է ստացվում, բայց ուզում եմ մանրամասն ծամենք, հասկանանք, խոսենք, հիմքերը ամուր պետք է լինի մեր ու ձեր պայքարի, հիմքերը գաղափարական հիմքերը, աշխարհը քաղաքական հիմքերը, ինտելեկտուալ հիմքերը պետք է ամուր լինի, դրա համար եմ ինքը երկարացնում կներեք։ Ես ստացա, լավ, այս դրա մասին վերջում կխոսենք եզրակացությունների մեջ։ Ուրեմն հաջորդ հարցը հետևանն է, Լավրովն ասաց, որ խաղաղության պայմանագիր կոչվածը, որը նա կասկած չհայտնեց, հակառակ ասաց, կասկած չկա, որ կլինեն վերջնական պայմանավորվածություններ, այսինքն Լավրովը կասկած չհայտնեց, հակառակ ասաց, չունեն կասկած, որ խաղաղության պայմանագիրը լինելու է, ես ֆիքսեք, այդ երկու եզրագումների մեջ դրա մասին կխոսենք։
Ասաց, որ այդ խաղության պայմանագրի համար, բացի ադրբեջանական 5 կետերից, Հայաստանը նույնպես տվել էր առաջարկություններ, դրանք էլ են այդ փաթեթի մեջ։ Առաջին անգամ ասաց։ Դե հիշում եք, մենք քննադատում էինք այդ 6 առաջարկությունները մի քանի պատճառներով։ Ա, որ մենք խալխից ենք իմանում, որ տենց բանը արվել։ Երկրորդը, մենք երկու շաբաթ ուշացումով ենք իմանում, ինչ արվել։ Երրորդը, այն բանի համար, որ դա 5 չի ծառայում բանակցությունների համար, Բրյուսելյան հանդիպման մեջ ամենայն դեպս դրա վրա հղում չկար, Լավրովը նոր-նոր ասում է, որ դա ռուսական կողմի բանի տակ է, ռադարի տակ է, եւ չորրորդ ամենակարևորը, սանք ապուշություններ էին, այս 6 գրած առաջարկությունները ապուշություններ էին, որովհետեւ կրկնեմ, չկար երկու կարևոր սկզբունք, ժողովրդի ինքնորոշման իրավունքը որպես սկզբունք, ուժի կամ ուժի սպառնալիքի չկիրառման իր պարտավորությունը որպես սկզբունք, այս երկու սկզբունքները չկան եւ չկան երկու կարևոր նախապայման։ Մեկը ռազմագերիներն է, արդեն ձեզ հետ խոսեցինք այս թեման։ Մյուսը Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից ադրբեջանական զորքերի դուրսհանման խնդիրն է, որը պետք է դրվեր որպես նախապայման դելիմիտացիայի դեմարկացիայի պրոցեսը սկսելուց առաջ։ Դա ֆիքսեցինք։ Այսինքն հայկական կողմի տված ապուշ շարադրությունը, որտեղ չկան են առաջնահերթությունները, որ ես ասացի, հիմք է ծառայելու, այսպես ասած, խաղաղության պայմանագրի համար, եթե իհարկե հասցնի Նիկոլը իր զդավադիր ծրագիրը ավարտին։ Հաջորդը, Արադ Միրզոյանը հարցու պատասխանի ժամանակ խոսեց այն մասին, որ հա, ռուսաստանյան կողմը ողջունում է այդ թուրքական պրոցեսը, ամբողջ աշխարհը ողջունում է, բոլոր իրան շահեր ունեն, վատն է, որ մենք մեր շահերը այդ չենք հետապնդում։ Գլոբալ խաղացողները ֆուտբոլային դիվանագիտությունը լայն ողջունել, պետք է հիշեցնել, սա էլ են ողջունում, իրանց համար լավ է, որ խնդիրը կարգավորում է։ Այն տարբերությամբ, որ 2009 թվականի խնդրի կարգավորման մեջ հայկական ազգային օրակարգ կար, ես ա ձեզ ապացուցեմ, դա ևս մեկ անգամ, դա այդ պրոցեսը այդ թուրքական սերսարակցանը սկսեց, որ հայ-թուրքական հարաբերությունները տարանջատի արցախյան խնդրից, կարգավորել հարաբերությունները Անկարայի հետ եւ Ադրբեջանի, զրկել Անկարայի աջակցությունից ու չխառնել այս երկու պրոցեսները հայ-թուրքականն ու Ղարաբաղը, հիմա Արադ Միրզյանը խոստովանեց, որ թուրքական կողմից պարբերաբար հնչում են գնահատականներ, որոնք վկայում են այն մասին, որ հայ-թուրքական ներկայումս ընթացող գործընթացը շահկապված է կամ թուրքերը փորձում են շահկապել Ադրբեջանի հետ Հայաստանի հարաբերությունների զարգացման։ Ընկեր, իրանք են խոստովանում, այնի մասին մենք ասում էին, որ պատերազմից հետո պարտված վիճակում ադրբեջանական ճակատում պարտությունը կրելուց հետո ներկայիս հայ-թուրքական պրոցեսը հետևանք է Ադրբեջանի հետ մեր վերջին պատերազմի գրած պարտության, որ հետևանք է այս պրոցեսը, եւ Արադը դրա մասին խոսում է։ Այսինքն, իրանք ես պարբերաբար ինչ-որ մի տեղ խոստովանում են, որ իրանք ձեզ ֆրծանում են, իսկ մենք ճիշտ ենք։ Բա եթե, հաջորդ հարցս, բա եթե այդքանը դիտակցում եք, այդ պրոցեսի մեջ ինչու միջազգային աջակցության չեք դիմում, որ միջազգային հանրությունը, իդեմս Բրյուսելի և Մոսկվայի, ոչ միայն ողջունի դա, այլ ասի, որ թուրքեր, Ադրբեջանի հետ Հայաստանի հարաբերություններով հայ-թուրքական հարաբերությունները չպայմանավորեն։ Ինչու եմ ասում նաև Բրյուսել, շատ պարզ, որովհետև օրերս Եվրոպական խորհրդարանը ընդունեց տարեկան զեկույց Թուրքիայի հետ կապված, որտեղ նույնպես ողջունեց հայ-թուրքական հարաբերությունների այս պրոցեսը ու էլի չկար տող, որովհետև ստեղից ոչ մեկ Եվրոպարլամենտի հետ չի աշխատում, էլի չկար տող, որ անթույլատրել են համարում, որ այդ պրոցեսը շահկապվի հայ-ադրբեջանական պրոցեսի հետ։ Նույնը չկար Լավրովի կողմից։ Հիմա հայկական մեռած դիվանագիտությանը, վայ մեր դիվանագիտությանը, որ Արադ Միրզոյանն է ներկայացնում, հարց հերթական։ Բա եթե դուք տեսնում եք, որ մենք ճիշտ ենք, ասում ենք, թուրքերը այս պրոցեսը ձեր հետ ձեզ տանում են Անտալիա կայֆաբատ լինելու այն պատճառով, որ Ադրբեջանի հետ մեր վերջի պատերազմը պարտվել ենք, ու դուք հիմա մտել եք այս պարտված վիճակում, դուք դավաճանական տգետ ապիկար իշխանությունները մտել եք հերթական դավադրության մեջ։
Ինչու այդ հարցը չեք բարձրացնում միջազգայինների մոտ, եթե տեսնում եք այդ վտանգը։ Արդական հարց է սա։ Հաջորդը։ Փարուխի հետ կապված Լավրովյան հայտարարությունը արդեն քննարկվում է իմ համացանցում, ես էլ դա ֆիքսեցի իհարկե, 3 տարբերակ կա։ Պետք է լրագրողներին խնդրել ԶԼՄ-ներին, խնդրում եմ դիմեք Ռուսաստանի արտգործնախարարություն, Հայաստանի արտգործնախարարություն կոչվող դուքյան, լրավոր մի հատ փորձ ստացեք, որ արդյոք Ռուսաստանի արտգործնախարարի տված ձևակերպումները ճիշտ են թե չէ, այսինքն հայ-ադրբեջանական դելիմիտացիայի հանձնաժողովը զբաղվում է նաև Արցախի սահմանների դելիմիտացիայով։ Եթե այո, ապա ի՞նչ սահմանների մեջ։ Եթե ոչ, ապա ես եմ սխալ հասկացել Լավրովին, թե Լավրովն է շփոթել տեղանունները, կարող է խառնել Փարուխը Սև լճի տարածքի հետ, եսին ներքին համդի տարածքի հետ, չգիտեմ, սա պետք է պարզել, որովհետև այո, հնչեց պատասխան, որը ենթադրում է, եթե լրացուցիչ պարզաբանումները դեռ չունենք մենք, որ հայ-ադրբեջանական դելիմիտացիոն հանձնաժողովը զբաղվում է նաև Արցախի հարցերի սահմանի դելիմիտացիայով։ Ուստի լիքը ուրիշ հարցեր ա ծագում, չեմ ուզում մտնել տեսական դաշտ, խնդրում եմ ԶԼՄ-ներին դիմել և Ռուսաստանի արտգործնախարարություն Լավրովի արտահայտած միտքը պարզաբանելու խնդրանքով և հայկական ԱԳՆ կոչվող դուքյան այս հարցի պատասխանը ստանալու համար, արդյոք հայ-ադրբեջանական դելիմիտացիոն հանձնաժողովը զբաղվում է նաև Արցախի սահմանների դելիմիտացիայով։ Պատասխանը կստանան, կգնանք առաջ։ Եկան խոսակցության հաջորդ կարևոր բլոկին։ Արադ Միրզոյանին ռուս լրագրողը հարց տվեց, որ Հայաստանում հազարավոր մարդկանց մասնակցությամբ բնակչից լինի բազմամարդ ցույցեր են, արդյոք սա քաղաքական ճգնաժամ է, թե ոչ, և ինչպես պետք է դուրս գալ այս ճգնաժամից։ Դե Արադ Միրզոյանի մասին ես միջև պատերազմ մեջներից խոստովանել եմ, ունեցել եմ քիչ թե շատ նորմալ մարդկային պատկերացումներ, միջև պատերազմ, շփումների արդյունքում ա եղել եւ այլն։ Պատերազմից հետո բոլոր նրանք, ովքեր Նիկոլի Կովկա մնացին, այդ նաև Օմեգայի պատմությունը հիշես նեմա, ու մի առաջի հաստափությունս Օմեգայից պատմության, չէ, պատերազմից հետո իր մնալն էր և Օմեգայի պատմության ի հայտ գալը։ Հիմա վերադառնանք իր պատասխանին։ Ինքը ստեր, կեղծիքներ և իրեն հատուկ ցածր ինտելեկտուալ մակարդակով անդրադարձավ այս հարցին։ Նախ և առաջ ասաց, որ քաղաքական ճգնաժամ չկա ու բերեց 2 փաստարկ։ Քննարկենք միասին, ժողով ջան։ Ասաց, քաղաքական ճգնաժամ չկա, յոխ, իր լեզվով ասաց, իր տերերի լեզվով ասաց, ասաց, քաղաքական ճգնաժամ յոխ։ Դե յոխ, դուրս չգիտեմ, արա, ոնց է ճիշտ։ Մի խոսքով, 2 փաստարկ, փաստարկ համար առաջին, ծիպը եղել են ընտրություններ, 2021 թվականին արտահերթ խորհրդանական ընտրություններ, որոնք ճանաչվել են որպես ազատ կամարտության և այլ տարովս և այլն, կներեք, և դրանով հանգուցալուծվել է այն ժամանակվա քաղաքական ճգնաժամը, իսկ նոր ճգնաժամ չկա։ Որտեղ է ինքը ձեզ տեղ խաբում, առաջինը, ժողովուրդ ջան, եթե խորհրդանական ընտրություններով քաղաքական ճգնաժամեր են կանխվում կամ հանգուցալուծվում, ապա հիշեցնեմ, 2017 թվականի խորհրդանական ընտրությունը մենք հաղթել ենք, ընտրությունները լեգիտիմ էին ճանաչվել բոլոր միջազգային կառույցների կողմից, մի քանի բարեսկոմ, մի քանի բարենկոմ, ընտրությունները վիճարկվել են մի քաղաքական ուժի կողմից ՍԴ-ում, մերժել է ՍԴ-ն, 2021-ին նույնպես ընտրությունները վիճարկվել են այս անգամ 2 քաղաքական ուժի կողմից ՍԴ-ն, մերժել է միջազգային հանրությունը, տվել է լեգիտիմության առումով նույնական գնահատական։ Հիմա եթե 17-ը կամ խորհրդանական ընտրությունները կանխում կամ հանգուցալուծում են քաղաքական ճգնաժամը, ապա 17-ից հետո ո՞նց է կար 18-ը։ Հետևաբար 21-ից հետո 22-ը կարագա։ Իսկ անգամ նախորդ ընտրությունները 21 թվականի չեն կարող իրենց գոյությամբ ապահովել այն փաստը, որ 22 թվականի չի լինելու քաղաքական ճգնաժամ։ Երկրորդ փաստարկը, այսինքն երկրորդ փաստարկը, որ հերձեն կարատես ուտա։ Եվ 21 թվականին, որտեղ Արոն խոստովանում է, որ եղել է քաղաքական ճգնաժամ, եւ 22 թվականին, որտեղ Արոն չի խոստովանում, որ եղել է քաղաքական ճգնաժամ, օրակարգը քաղաքական նույնն է,
նույննա Արցախի հարց, Հայաստանի ինքնիշխանություն, Հայաստանի եւ Արցախի անվտանգություն, թե 21-ի շարժումն է դրա մասին, թե 22-ին է դրա մասին, ավելին 22 թվականի օրակարգը, այլ ավելի ծանրացել է, որտեղ վիճակը 21-ի համեմատ այլ ավելի ծանրացել է, այսինքն քաղաքական օրակարգը 21-ի, որտեղ առնասումա կար կար ճգնաժամ, ու 22-ի, որտեղ ասում են չկա ճգնաժամ, նույնը, եթե ոչ այս 22-ը ավելի մեծ ա ու ծանր ա, որտեղ իրավիճակը վատացել ա, քան 21-ինը, եւ կրկնեմ առաջի փաստարկը, խորհրդանական ընտրությունները, եթե հանգուցալուցում կամ կանխում են քաղաքական ճգնաժամը, լեգիտիմ խորհրդանական ընտրությունները, ինչպիսին էր նաեւ 17-ը, բայց ոնց ա 17-ից հետո եկավ 18-ը, որ ակնհայտ քաղաքական ճգնաժամը, ես մի բլոկ իր սպելի։ Հաջորդ իր փաստարկը հետևյալն ասում է. քաղաքական ճգնաժամ չկա, որովհետև սակավամ արդեն ընդդիմության հավաքներ է ժողովուրդը։ Նու, դնում եմ հիմա մի քանի հերթով գանք, այս փաստարկի հետ կապված։ Սակավամ արդեն ընդդիմության հավաքները թե չէ, որոշ ակցիաներ սակավամ արդեն, որոշ ակցիաներ խիստ բազմամարդ։ Ձեր ոստիկանության տվյալներով մի քանի անգամ հատել կամ մոտեցել են 50,000-ի։ Երկրորդը, քաղաքական ճգնաժամը մենակ մասայով չի որոշվում, զանգվածով, մարդկանց քանակով, ինչպես կասեր ձեր տխմարոմբուդսմենը, ամբողջով։ Որոշվում է քաղաքական օրակարգի լրջությամբ, լրջությամբ։ Քաղաքական օրակարգի մասին արդեն խոսեցին, քիչ առաջ ասացի, որ էլ ավելի ծանր է, քան այն վախտի հետ կապված, որ դու արո խոստովանում ես քաղաքական ճգնաժամի արկայությունը։ Կամ չես կարող մարդու լավն ու վատը չափել քաշով, եթե ես 100 կիլո եմ, ես ավելի լավն եմ, քան ես էլի քեզանից լավն եմ, դրա մասին գործ չկա, քան քո 60 կիլոյանոց ջանդակյա, չես կարող քաշով չափել, չես կարող մարդուն քաշով որոշել, նա լավն է թե վատն է, նույն ձևի չես կարող որոշել քաղաքական ճգնաժամի արկայությունը բացառապես զանգվածայնության իմ վրա, թե պետ ձեր իսկ ոստիկանական ու ացայական տվյալներով մի քանի անգամ ընդդիմության հանրահավաքներին և երթերին հատել ենք 50,000-ը։ Հաջորդ ապացույցս, ձեր պաշտոնական տվյալներով այս շարժման ընթացքում մոտ 2,100 հոգի մոտ բերման է ենթարկվել, մեր տվյալներով Իշխանը Սաղաթելյանը ընչացրեց 2600 հոգի է բերման ենթարկվել ակցիաների ընթացքում։ Հիմա պարզ մաթեմատիկա, բերման են ենթարկվում ցույցի մասնակիցները ինչ-որ մի տոկոսին, 2600 հոգի, որը մենք գիտենք, որ ճիշտ է, դա դաժե ձեր 2100-ը, որ գիտենք, որ սուտ է, որ բերման են ենթարկել, որպես կանոն հաշվարկային միավորը իմ ունեցած տեղեկություններով մեկը 50-ից է, այսինքն բերման ենթարկելու ժամանակ 50-ից մեկին բերման են ենթարկում միտինգների երթի ժամանակ, բոլորին չեն տանում, չէ՞, դլիքը մարդկա, որ չեն տանում, կա նաև ծերեր, երիտասարդներ, որոնք հեռվում են հետևի մասային եւ այլն, չեն տանում, այսինքն տանում են մոտավորապես 50-ից մեկին, լավ, այս էլ ձեր լեզվով ասած փեշքեշ, 30-ից մեկին թվաշնա։ Հիմա 2600 հոգի բերման ենթարկված, եթե դրանք 30-ից մեկն են ակցիաների մասնակիցներին, ի՞նչ է անում որպես տոկոս, այսինքն 70,000 մարդ է անում, չեմ ասում միանվակ հավաքվել է, ժողովուրդ ջան, սուտ չեմ խոսում, չեմ մանիպուլացնում եմ, անկեղծ ազնիվ ասում եմ, 78,000 մենակ հաշվարկային թվով մարդ մասնակցում է ընդդիմության ակցիաներին, տարբեր օրերին, տարբեր քանակությամբ, բայց դրանք տարբեր մարդիկ են նաև, մոտավորապես 78-80,000 մարդ մասնակցել է այս հավաքներին, անգամ ձեր այս բանի մեջ, ձեր մատնանշած թվերի մեջ։ Հաջորդը, Արայիկը նաև քննադատում է ընդդիմության, ասում է ողջամտության, թե ողջախոհության հարց է բարձրացնում, լպիրշա, չէ՞, հնչում է Արադ Միրզոյանի կողմից, ընդդիմության հասցեին ողջախոհության կասկածը, բայց նա դա փորձում է հիմնավորել, հիմնավորում համար առաջին, ասում է արժեք է, ազգային ժողով կա, դուք ազգային ժողովում ներկայացված եք, երկու խմբակցություն, բանա, գնացեք արժեյում աշխատեք, ողջախոհ չի ձեր արժեի
լծակները չի օգտագործել։ Որտեղ Արոնը ստեղ իր թասի քալով մեզ փորձում ֆրցնել։ Մեկ, ընդդիմությունը օգտագործել է ազգային ժողովի լծակները։ Օրինակ, վերջերս հրատապ նիստը հրավիրել ազգային ժողովի ոչ ներքաղաքական հայտարարությունը 7 կետեր ազգային օրակարգ, ասել է, եկեք նիստը անենք, ասում եք, որ մենք չափազանցնում ենք, օքեյ, եկեք ընդունեք այս ազգային օրակարգը, որտեղ գրած Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում, եւ այլն, ասենք լավ գրած, ապա քաղաքական ներքին քաղաքականության իմաստով տեքստը։ Սա եկեք միասին աշխատենք, եկել եք, նիստը տապալել եք, լպիրշություն է մեղադրել ընդդիմությանը արժեի լծակները չօգտագործելու մեջ, երբ որ իշխանությունը ինքը այդ ազգային ժողովը եւ իր բոլոր լծակները ուզուրպացրել է, չարաշահում է, այս վերջին արտահերտ նիստի հրավիրելը ձեր վերջին, այսինքն ձեր ստի ամենա տենց վերջին փաստարկը ճպստում են ձեր ճակատին, որ այժմ փորձել ենք օգտագործել, դուք տապալել եք դա, եւ այդտենց փաստարկները ես մի տարվա արժեն հիշեք, կտեսնեք, լիքն են ազգային ժողովի կանոնակարգ իշխանությունները խախտում է, չարաշահում է, Նիկոլ ինչքան ուզում է այնքան խոսում է, անդիմությանը այդ թվում ֆիզիկական բռնության են ենթարկում, ախրանիկներով լցվում են ազգային ժողովի դալիճ, անդիմությանը զրկում են խոսալու հնարավորությունից, խոսափողները անջատում են, եւ այլն, լպիշությունն էլ չափուսաման ունի, ազգային ժողովի մաման լացացրած իշխանության ներկայացուցիչ Արայատ Միրզոյան ասում է, ընդդիմությունը չի գնում ազգային ժողով, որտեղ կնման ապուշի Արայատ Միրզոյան, որ մտածի, որ ազգային ժողովը, որտեղ դուք ուզուրպացրել եք ամեն ինչ, այդ ամեն ինչը, հնարավոր է հարցեր լուծել միայն ազգային ժողովը։ Հաջորդ փաստարկը ինչ ասում, ասում է, ընդդիմությունը չի հայտարարում, որ եթե մենք գնանք, սիկոլ լինենք, իսկ նրանք գան, ընդդիմությունը կհրաժարվի նոյեմբերին նի երակողմ հայտարարությունից, դելիմիտացիայի պրոցեսից, կոմունիկացիաների բացման պրոցեսից եւ այլն, ասում եմ, չի հրաժարվում, դրա համար ասում եմ ողջամտության պակաս կա, դրա համար դուք շահարկում եք այդ օրակարգը, ու էլի խոստացել եմ շատ այնպես պճնեղ բաներ չասել, ձևակերպումներ, դրա համար փորձենք մաքսիմալ զուսպ լինել, լկտիա եւ լպիրշ են մարդը, որը նոյեմբերի 9-ը թաքուն ստորագրում է, կամ այդ մարդու ներկայացուցիչը, կամ այդ իշխանության ներկայացուցիչը, նոյեմբերի 9-ը թաքուն ստորագրում է, ու հետո փորձում է ժողովրդի ընդդիմության վրա մուննած գալ, նոյեմբերի 9-ը դուք ստեղծել եք, ստորագրել եք, սաղ կետերը կատարել եք, բացի միակ կետից, ռազմագերիների վերադարձի կետից, ընդ հողերը հանձնել եք, դուք այդ նոյեմբերի 9-ի թղթով ավելի շատ հող եք հանձնել, քան մեր փառապանց բանակը ու տղերքը 44 օրյա պատերազմում արյունով հետ են եկել, ու դուք հիմա ասում եք չեղարկենք նոյեմբերի 9-ի թուղթը, ինչը չեղարկես, սաղ արել եք դուք սաղ արել եք, սաղ տվել եք, այդ նոյեմբերի 9-ի թղթի ամբողջ մայր իմաստը նրա մեջ էր, որ դուք անգամ ատամներով արյամբ պահած հողերը հանձնել եք ադրբեջանցիներին, դուք այդ սաղ արել եք, ընդեմ մի կետ ամնացել չկատարված այդ ռազմագերիների վերադարձնա, ու էլի ձեր պատճառով, որտեղ առնվազն տխմար պետք է լինել, կամ դավաճան կրկնակի, որ նոյեմբերի 9-ը ստորագրելիս տեսնել, որ քելբաջարը հանձնում եք այդ միջև էս ինչ օրը, աղդամը միջև էս ինչ օրը, լաչինը միջև էս ինչ օրը, իսկ ռազմագերիների վերադարձի ժամանակ օր չնշեք, տխմարա պետ լինել, կամ ամբարոյական, կամ դավաճան, որ դուք նոյեմբերի 9-ի հետ թուղթը ստորագրելիս այդ ողբերգական անգամ լայախ չեք արել, ամեն ինչի ժամկետները գրել եք ու կատարել եք, իսկ ռազմագերիների վերադարձի ժամկետը ոչ գրել եք, ոչ էլ այդ փաստը կատարել եք, ու ձայնից հետո դու հենում ես, որ մեզ ինչ-որ բան ես ասում, արա երկի իմաստ, եւ արարատ իմաստով, եւ դիմելա ձևով։ Հաջորդը, սրանք գիտեք ինչի նման է, Ժողովուրդ ջան, այն որ ամեն անգամ մեզ ավելի խորը մեջ են մտցնում, ու ասում են, դե ո՞նց եք դուս գալու,
Ամեն անգամ ես ավելի խորը ճահիճի մեջ են մտցնում, սկզբից միջև ծնկներս էին, հետո գոտկատերներս, հետո կրծքավանդակ, հիմա ըստեղ ենք, այ հիմա ըստեղ ենք, ազգովի մեզ կոխում են ճահիճի մեջ, հետո ֆռում են լպյուր շաբար, ասում են, ընդդիմությունը չի ասում, ոնց ենք դու զգալու ես ճահիճի, դու ամենը կարևոր այ ու մուդներ, դուք որ չլնեք, մեզ ես ճահիճի մեջ ավելի խորը մցնող էլ չի լինի, Մնացածը թե մենք ոնց ենք դուրս գալու, մենք հազար անգամ ասել ենք, բայց ամենակարևոր փաստարկը դա չի, ամենակարևոր փաստարկը այն է, որ դուք եք մեզ մտցնում ես ճահիճի մեջ, դուք մեզ մտցնում եք ճահիճի մեջ, հետո ցինիկաբար ասում եք, բանդիմությունը չի ասում ես քաղից կներեք, ոնց ենք դուրս գալու, երբ որ դուք չլինեք, մեզ այլևս այդ ճահիճի մեջ մտցնող չի լինելու, չի լինելու, դուք եք մեզ մտցնում, հետևաբար դուրս գալու շանսերը շատ ավելի մեծ են, քան ձեր առկայության դեպքում, որովհետև հասել ենք ստեին, մյուսը ստեյա, չենք, եւ մյուսը ստեյա ու պարծ, հայ ժողովուրդ պարծ, հայ Հայաստանի Հանրապետություն պարծ, Արցախի Հանրապետություն պարծ, այ էս է խնդիրը, եթե տենց ուզում եք լսել ամբողջ ճշմարտությունը, հաջորդ ժողովուրդ ջան, Խնդիրը այն չի, որ հիմա տանում են դելիմիտացիայի, դեմարկացիայի և բանի պրոցեսը, չնայած դա էլ է պրոբլեմ, դա երկրորդ էշելոնի պրոբլեմ է։ Պրոբլեմը այն է, որ այդ պրոցեսները տանում են մարդիկ Հայաստանի կողմից, որոնք ազգային շատ չեն ներկայացնում։ Արդեն ձեզ ասացի, որ օրինակ, ապա շրջափակման մասին են խոսում կոմունիկացիաների բացման։ Հարցերից մեկում Լավրովն ասեց, Արադ Միրզոյանը ոնց որ հաստատեց, որ երկարգծային ճամփ են հաստատվել արդեն, այդ մեղրիով երկարգիցն է, բայց Իջևանը ինչ եղավ, Իջևանով երկարգիցը ինչ եղավ, ոնց է հաստատել եք այդ մի գիծը մենակ, Իջևանն էլ եք հաստատել, չգիտեմ, բա հայտարարեք, ես ուտ եմ ասում, հա, հայտարարեք, հիմա էլ ավտոմոբիլային ճանապարհներն եք ճշտում, հա, այն անգեղակոթի ճամփեն եք ճշտում, հա, այսինքն խնդիրը Նաև են ժողովուրդ ջան, որ սրանք են բանակցում այս հարցերով, դելիմիտացիա, դեմարկացիա են սկսում, միջև այդ նախապայման չեն դնում, որ ադրբեջանական կողմը հետ քաշի իր զորքերը Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից, հելումյած հիմարություն են արտաթորում, որ հայլային հետ քաշում զորքերի, Նիկոլն ասա, հիշում եք, ես վերջերս մի հատ փող արգործ մի հատ օմեգա կա մի հատ, մի զիբիլել էտի, Ասում է, որ դա ուժի մեջ է սուտ ասում, անգամ իրանց ապուշություններն են սուտ, էլի, իրանց ասածն է սուտ, իրանց առաջարկն է սուտ, թե խնդիրը նաև նրա մեջ է, որ իրենք են բանակցում մարդիկ, որոնք ծախել են մեր ազգային օրակարգը, ու շարունակում են ծախել այդ ազգային օրակարգը։ Հաջորդը, հա, օրինակ, բանակցություններից այդ 6 կետերը, որ դուք չլինեիք, նորմալ կետեր կգրեինք, պետք չէր հելնել բանը, չենք կար ասենք հելնում ենք բանակցություններից, բայց այդ բանակցությունների մեջ հայկական հոգի կդնենք, ոգի կդնենք, խեր կդնենք, հայկական շահ կդնենք, որտեղ դուք չեք անել դա, ու չեք կարող անել, ու չեք ուզում անել։ Այս թեմայով կարող եմ երկար խոսել, եզրափակումները ժողովուրդ ջան, ինչ եմ ես զգում, զգում եմ երկու պրոցես, պաշտոնական Երևանի, Նիկոլ Փաշինյանի այսինքն, ասենք կուլտուրական ասած, պաշտոնական Երևանի պատճառով, ի հայտ է եկել Արցախյան հակամարտության կարգավորման նոր փուլային տարբերակ, ինչ նկատի ունեմ սրա տակ, խնդրում եմ ուշադիր լսեք, նախկինում են բոբո վախտերը, բոբո իշխանությունների, տարածաշրջանային հարաբերությունների կծիկը հայ-ադրբեջանական և արցախյան մի կծիկ էր, մի փաթեթ էր, այն հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման հիմքում դրված էր Արցախի հարցի լուծման խնդիրը, հիմա սրանք Նիկոլենք տանում են նոր փուլային տարբերակ, այսինքն առաջին փուլով փորձում են հայ-ադրբեջանական հարաբերությունները իրանց պատկերացումներով կարգավորել, դելիմիտացիա, դեմարկացիա, խաղաղ պայմանագիր, ապա շրջափակում եւ այլն, ու Արցախին ուշադիր թողում են անտեր, կեն եթե Հայաստանը միակողմանի առանց Արցախի կարգավորում է իր հարաբերությունները Ադրբեջանի հետ, այդ նշանակում է, որ այս պարտնյորը, փոքր աղբերը մեր, հետո
այն բոբոյի հետ, ադրբեջանի հետ մնում է դեմ հանդիման։ Որովհետև երբ որ դու կարգավորում ես քո հարաբերությունները դե յուրե բոլոր ուղություններով ադրբեջանի հետ, իսկ ադրբեջանը քո մյուս եղբոր հետ պրոբլեմ ունի, դու այլևս ձեռքերդ լվանում ես այն մյուս եղբոր ճակատագրից։ Իրենք ամեն ինչ անում են, որ հայ ադրբեջանական ես իրանց մեղրամիսը արագ կազմակերպեն, Արցախին թողեն զալոկ ադրբեջանում, զալոժնիկ ադրբեջանում, ասեն Արցախի կարգավիճակի հարցը հետոյի է թողնված։ Մենք հիմա շուտ սահ կարգավորում ենք կոմունիկացիաները, դելիմիտացիաները եւ այլն, Արցախի կարգավիճակի հարցը հետոյի է։ Մի անհանգստացեք, կա տենց հարց, բայց հետոյի է։ Կան Հայաստանը ձեռները լվում է Արցախից, Արցախին թողում է հետոյի վրա մենակ ադրբեջանի հետ։ Մենակ։ Առանց Հայաստանի, այսինքն ռուսական դաշնության ներկայացվածությունը այնտեղի դեմս խաղապակ կոնտինգենտի, այո, ստեղծումը մեզ համար Նիկոլի կողմից վարվող այս դավաճանական քաղաքականության մեջ որոշակի փոփոխություններ անելու ինչ որ հնարավորություններ։ Բայց դա լեն հաշվի, որ Նիկոլը ձեռքերը լվում է, Արցախը մնում է կամ Ադրբեջանի հետ մենակ, կամ կցվում է Ռուսաստանի գրպանը որպես պրոբլեմ։ Նիկոլը կսմա, էս ինձ պետք չի Արցախը, ես արդեն չաշկալոշկա, շակալադնի Ատնաշենի Ալիևի հետ, ռուսներ, ձեզ պետք Արցախը, մտահոգված եք Արցախով, զբաղվեք, ինձ պետք չի։ Էս է անում Նիկոլը։ Կան հայ-ադրբեջանական օրակարգերը առաջ են տանում, Արցախի կարգավիճակի հետաձգման անվան տակ, Արցախի հարցը թողում են ապագային սուտ, թողում են Ադրբեջանում, ճիշտ, այս է ճիշտ դիագնոզը։ Եվս մի ապացույց իմ ասացի, խնդրեմ։ Ուրեմն ես հայ-ադրբեջանական պրոցեսը տանում են և Մոսկվայում, և Բրյուսելում, և Վաշինգտոնում, և այլն, հենց հերթ ասնում Արցախյան հարցին, ասում են Մինսկի խմբի ամենախագաներ։ Ֆորմալ առումով ճիշտ են ասում։ Ֆորմալ առումով ճիշտ են ասում, այո, Մինսկի խմբի ամենախագաները միակ միջազգային լեգիտիմ կառույցն է, որ ունի Արցախի խնդրի կարգավորման միջազգային մանդատ։ Բայց մի քայլ հետ գնանք, Հայաստանը, որ Ադրբեջանի հետ սաղ իր հարցերը լուծում է, Արցախին հետո թողում է Ադրբեջանի կազմում ու Ադրբեջանի հետ մենակ, էսի ճիշտ է։ Եվ երկրորդը, գիտեք Խեմիսկի խմբի ամենախագահը անունը սկսել շուշուտ տալ, քանի որ պարալիզացված այդ խմբի աշխատանքը հիմա գլոբալ հակամարտության պատճառով, դրանք հիմա իրանց համար ստեղծում են լեգիտիմ կրուտիտ հետևյալի մասին. Դե մենք մեր երկողմերը կանենք ադրբեջանցիների հետ, Մինսկի խումբը հենց վերականգնվեց ամանախագաներով, նոր Արցախով դո զբաղվի, այսինքն ստեղ արագ վերքը կարեն, տակի թարախը պահեն ու մտածեն, որ հիվանդին բուժել են։ Ադրբեջանական ագրեսիան Արցախի նկատմամբ որպես թարախ պահեն, ադրբեջանական ուժի կիրառումը Արցախի նկատմամբ որպես սպառնալիք թարախ պահեն ու ասեն, որ խնդիրը լուծել ենք։ Անունն էլ դնեմ, Մինսկի խումբը չի աշխատում, հենց աշխատես Ղարաբաղով թո զբաղվի, մենակ իրանք կարան զբաղվեն Արցախյան հիմնախնդրով։ Հասկացաք, իրանց արևին տես նուրբ կրուտիտ են մտածել, հայ-ադրբեջանական հարաբերությունները արագ կարգավորեն, Մինսկի խմբի ամենախագաների ինստիտուտը պարալիզացված է, կրուտիտ անեն, որ հենց սկսի աշխատել Արցախով թո զբաղվի, դե քանի որ չի աշխատում, ոչ ենք սպասելու Արցախին, մենք մեր հարցերը պետք է գնանք թուրքերի հետ լուծենք։ Էս է Նիկոլի ամբողջ քաղաքականությունը։ Ինչ անում Մոսկվան, շատ պարզ, քանի որ Մոսկվան տեսնում է, որ պաշտոնական Երևանը, ժողովուրդը ինչ լավ է հնչում, չէ՞, Նիկոլ Փաշինյան պաշտոնական Երևանը, ցավոք ստի դա է իրականությունը դեռևս, պաշտոնական Երևանը շտապում է Արցախից ձեռքերը լվալու ու պատրաստ է կցվել ցանկացած գեոպոլիտիկ բրոկերի գիրկը, կցվում է Բրյուսել, ռուսները հետ են բերում, կցվում է Բրյուսել, ռուսները հետ են բերում, միջև որ չգիտեմ կհասնի դա, դա առանձին թեմա է, քանի որ պաշտոնական Երևանը վրազում է ծախել հայ սեփական տունը բրոկերների մեջ, ասում են լավ, օքեյ, ուզում ես ծախես, ծախի, բրոկերը մենք ենք լինելու, Բրյուսելն ասում է չէ, ուզում ես ծախել, ծախի, բայց բրոկերը մենք լինենք էլի, կամ պաշտոնական Երևանն է, то есть Նիկոլ Փաշինյանն է մեղավոր, էս եւ իր վարած քաղաքականությունը, էս ստեղծված իրավիճակի մեջ, սա է ուզում ես ձեզ ասել, Ժորժ ջան։ Երկար շփվեցինք, շատ մեծ հետաքրքրություն կար, շնորհակալ եմ, որ նայել եք
ես կշարունակեմ հետևել իրավիճակին ու պարբերաբար ձեզ կփորձեմ պարզ, մատչելի, ազնիվ ու արդար հիմքերով ինֆորմացիա տալ կատարվող աշխարհաքաղաքական, հայ-ադրբեջանական և արցախյան տեղաշարժերի մասին։ Կհանդիպենք 7:30 Ֆրանսիայի հրապարակում։ Եկեք օրեն Արարատ Միրզոյանի լեզուն, բնական ելույթներից լեզուն էլ կարճացնենք։